Թող փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը, սիրելի Աստծո ժողովուրդ, որ կրկին ու կրկին մեզ ավակել է իր Սուրբ խորանում, իր Սուրբ անարատ խոսքերը մեզ մատուցանելու և մեր մեջ իր սրբությունն ու Աստծո նախանձախնդրությունը շատացնելու, ամեն։ Այսօրվա մեր սերտողության թեման է երկրորդ թագավորած 18-րդ գլխից սկսած։ Աբիսողոմը հաղթվում է և սպանվում, Դավիթը սուք է անում։ Եվ Դավիթը հանդես արավ իր հետ եղող ժողովրդին և նրանց վրա հազարապետներ և հարյուրապետներ դրավ։ Եվ Դավիթը զորքի երրորդ մասը ուղարկեց Հովաբի ձեռքով, մի երրորդ մասը Հովաբի եղբայր Շաուրայի որդի Աբեսիայի ձեռքով, և մի երրորդը Գետացի Եթիի ձեռքով։ Եվ թագավորը ասաց զորքին. Ես էլ դուրս գամ ձեզ հետ, բայց զորք ասաց, դու պիտի դուրս չգաս, որովհետև եթե մենք փախչելու լինենք, նրանք մեզ համար հոգս չեն անիլ, և եթե մեր կեսն էլ մեռնելու լինի, նրանք մեզ համար հոգս չեն անիլ, իսկ դու մեր 10,000-ի պես ես, արդ լավ կլինի, որ դու մեզ օգնես քաղաքից։ Տեսեք սատանայի աչքը, ղեկավարի, Հովի, թագավորի վրա, հենց թագավորին սպանեցին զոր, հոտը արդեն ցիրուցան են անելու, ամեն։ Այդ խորհուրդ ունի, և թագավորը ասաց նրանց, ինչ որ հաճելի է ձեր աչքին, ես կանեմ, և թագավորը մնաց քաղաքի դռան մոտ, բայց տեսեք Դավիթը ռիսկով թագավորի, նա վախկոտ չէր, նա մեծ հաղթություններ էր ունեցել և էլի կարար Տերովը հաղթեր, բայց ապահովության համար ասին, եթե Տերը մեր հետ է, մենք հաղթենք, դու մի արի, ամեն։ Քաղաքից մեզի ղեկավարի։ Եվ թագավորը ասաց նրանց, ինչ որ հաճելի է ձեր աչքին, ես կանեմ, և թագավորը մնաց քաղաքի դռան մոտ, իսկ բոլոր զորքը դուրս ելավ 100-100 և 1,000-1,000, և թագավորը պատվիրեց Հովաբին, Աբեսային և Եթիին ասելով, խնայեցեք ինձ համար Աբիսողոմ պատանիին, և բոլոր զորքը լսեց, որ թագավորը զորապետներին Աբիսողոմի մասին պատվեր էր տալիս։ Ուրեմն ինչի համար, ոչ թե ասում էր, թող մեղավորը չպատժվի, թե կուզեցի իր կյանքումը տես թերություն ունեցավ Ամնոնի արձում, ոչ նա մտածում էր, որ իր մեղքի պատճառով բան է Աբիսողոմը էլ է իր դեմ ապստամբ է, և նա չէր ուզում, որ Աբիսողոմը մեղքի մեջ մեռնի։ Նա կամաձայն էր կալանավորեն, ծեծեն միայն չսպանեն, որ մեղքի մեջ չմեռնի ու կորուստ գնա, որ Հովաբը ասում է, դու քո թշնամուն սիրում ես, որ լացում էր, ողբում էր, դա այդքան էլ ճիշտ չէ, այո, սիրում էր, որտեղ սաբուղ իր թշնամին չսպանեց, ինքը սիրտն ուներ, ինքը լացում էր, որ որդին մեղքի մեջ գնաց դժողք, մեռավ ու գնաց դժողք, չկարծավ զղճար և իրա հորիստ երեղություն խնդրեր, ամեն։ Այս սրա համար էր լացում Դավիթը։ Շատերը սխալ են մտածում, ասենք ասում են, վայ, լտե մարդասպան այդ Աբիսողոմը էլավ հարճեր ետ պղծություն գործեց, դրա համար լացում է, ոչ նա այդ ու մարճեր լացում, որ այդ ապստամբը խոսքի այդ քայլը արերապատիս չկրի, նա լացում էր, որ իր որդին մեղքի մեջ մեռավ գնաց դժողք, այ հոգևոր մարդը սրա համար կլացի, ամեն։ Եվ ժողովուրդը դուրս եկավ դաշտ Իսրայելին դիմավորելու և պատերազմ եղավ Եփրեմի անտառումը։ Եվ այնտեղ կոտորվեցավ Իսրայելի զորքը Դավիթի ծառաների առաջին, և այնտեղ շատ մեծ կոտորած եղավ այն օրը 20,000 հոգի, դե Դավիթի ծառաները պարապած դեմքեր էին, հզոր զինվորականներ էին, Դավիթը լուրջ մարդիկ էր իր կողքը պահում, ամեն, ու տեսեք, իսկ ընդեղ խամ անհմուտ վարպետներն է, անհմուտ զինվորներն էին մացե Աբիսողոմի հետ, համել եսասեր ու մոլորված։ Դրա համար էլ շատ մեռան։ Այնտեղ կոտորվեցավ Իսրայելի զորքը Դավիթի ծառաների առաջին, և այնտեղ շատ մեծ կոտորած եղավ այն օրը 20,000 հոգի։ Եվ պատերազմը այնտեղ տարածվեցավ բոլոր երկրի երեսին։ Եվ անտառը այն օրը զորքիցը ավելի մարդ փչացրեց, քան թե սուրը փչացրեց։ Եվ Աբիսողոմը Դավիթի ծառաների դիմացը հանդիպեց, և Աբիսողոմը ջորի էր հեծած, և ջորին մի մեծ կաղնիի թավ ոստերի տակ մտավ, և նրա գլուխը
փաթաթվեցավ կաղնին, գլխի մազերը, գիտեք, Աբիսողոմի գլխի մազերը ինչքան երկար էր, թե նորից կարդամ, եւ նրա գլուխը կաղնու ճղերի մեջ խճճվեց ու մազերը փաթաթվավ այդ ճղերին, եւ նրա գլուխը կաղնու ճղերի մեջ խճճվեց, ամեն, եւ ինքը կաղ ընկավ երկնքի ու երկրի մեջ տեղը, եւ նրա տակի ջորին գնաց, ինչ էլա մազերից կախախան, եւ մի մարդ տեսել էր եւ ասաց Հովաբին, ահա ես տեսա Աբիսողոմին կաղնի կաղնիցը կախված, Հովաբն ասաց այդ իրեն պատմող մարդին, հիմա որ տեսար, ապա ինչու չզարկեցիր նրան այնտեղ գետին գցեիր, եվ ես կտայի քեզ 10 սիկխ արծաթ եւ մի գոտի։ Իսկ այն մարդն ասաց Հովաբին, ստե տպագրական թերություն կա, ուշադիր, եթե ես իմ ձեռքին 1000 սիկխ արծաթ կշռեի, իմ ձեռքը չէի մեկնիլ թագավորի որդի վրա, հիմա տեսեք տպագրական թերությունը ուղում ենք, 12-ը նորից եմ կարդում, իսկ այն մարդը ասաց Հովաբին, եթե ինձ 1000 սիկխ արծաթ տային, իմ ձեռքը չէի մեկնիլ թագավորի որդի վրա, հասկացաք, կարակը տենց ուղեք, նորից կարդամ, իսկ այն մարդն ասաց թագավորին, փաղագիծը բացեք, արծաթ կշռեին, փակեք, իսկ այն մարդն ասաց Հովաբին, ուղազն եմ կարդում, եթե ինձ 1000 սիկխ արծաթ տային, իմ ձեռքը չէի մեկնիլ թագավորի որդի վրա, որովհետև մեր ակաժներին պատվիրեց թագավորը քեզ Աբեսային և Եթիին ասելով, խնայեցեք ինձ համար Աբիսողոմ պատանին, ամեն, դե ես նազանդ կլինեի թագավորին, էտ ասում, և եթե ես իմ անձի դեմ դավաճանություն անեի, և թագավորից էլ ոչ մի բան ծածուկ չի մնա, միևնույն է, թագավորը կիմանար ով ասպան է, այն ժամանակ դու էլ դեմ կկաղնեիր, հնարավոր է դու էլ գայիր ու ինձ սպանեիր, որ թագավորի հրամանը ես ծռել եմ, ամեն, և Հովաբը ասաց, ես այսպես չեմ սպասիլ քո առաջին, դեք հասեր, ես թագավորի խոսքին չեմ լսում, ինչ ասե ասեր անձի չի հետաքրքրում, ես գտնում եմ, որ սպանեմ Աբիսողոմին, տեսեք, որ ինքը աննազանդ է, չհասկանալով թագավորի խոսքը, թեև մարմնավորիս նայելով ինքը դավաճան պղծվածի մեկներ պտի սպանվեր, բայց չէ որ նաև թագավորի խոսքը կարևոր էր, պտի հասկնային թագավորն ինչ ասում, մի սպանի, եթե հարց չէին տվե, ուրեմն պարտավոր էին հնազանդվել, ամեն, եւ Հովաբն ասաց, ես այսպես չեմ սպասիլ քո առաջին, եւ իր ձեռքը 3 գեղարդ առավ, տեսեք ինչքան չար էր, մի հատ էլ չէ, 3 գեղարդ վեր առավ եւ կոխեց Աբիսողոմի սիրտը, քանի որ նա տակավին կենթանի էր կաղնիի մեջ, եւ Հովաբի զինակիցներից 10 երիտասարդներ շրջապատեցին և զարգեցին Աբիսողոմին և մերցրին նրան, տեսեք, Հովաբի նազանները, աննազանդություն օրավ Հովաբը, նույնը արեցին Հովաբի հետևողները, հասկանում եք, որ ինչ հովիվ նա այն կլինի իր հետևող հոտը, և Հովաբը փողնչեցրեց և զորքը ետ դարավ Իսրայելի հետևից հալածելուց, որովհետև Հովաբը զսպեց զորքին, և Աբիսողոմին առան, և նրան անտարումը մի մեծ փոսի մեջ գցեցին, և նրա վրա մի շատ մեծ քարակույտ դիզեցին, և բոլոր Իսրայելը փախավ ամեն մարդն իր վերանը, 18 խոսք, և Աբիսողոմը իր կենդանությունը առել, ստե տպագրական թերությունը, նորից ուղեք, և Աբիսողոմը իր թագավորությունը առել էր, և իրեն համար մի արձան էր կանգնեցրել թագավորի հովիտումը, սացիք, կարդում եմ ուղիղը, նորից, և Աբիսողոմը իր թագավորությունը առել էր, և իրեն համար մի արձան էր կանգնեցրել թագավորի հովիտումը, ուղեք այդ թերությունը, առատ թարգմանության մեջ թերիա գրված է, սիտապագրական թերությունը, որովհետև ասում էր, թե որդի չունեմ, որ իմ անունը հիշե, ուշադիր,
Նա երեք հատ որդի ուներ նրա համար։ Գլուխ 14:27-ում ասում է երեք որդի ծնվեցավ եւ աղջիկ անունն էլ Թամար։ Հիշում եք, կարամ ընթերցեմ, բայց դուք նայեք գլուխ 14:27-ը։ Եվ Աբիսողոմի համար ծնվեցան երեք որդի եւ մեկ աղջիկ, անունը Թամար, որտեսքով գեղեցիկ կիներեսի Դավիթի Թամար աղջիկը չէ, որտեւ Դավիթի Թամար աղջիկը Աբիսողոմի քուրն էր։ Ամեն էս իր քրոջ սիրո հաթեր իր աղջկա անունը Թամար դրեց։ Ուրեմն ասա, ինչը միտք ունի, որ ասում է որդի չունեմ։ Ինքը տեսնում էր, որ իր զավակները խեղճ են, թագավոր դառնալու կարողություն չունեն, ամեն։ Հիմա ինքը անգամ չկարողացավ անձով թագավորություն գրավել։ Դրա համար էլ ասա, որ արձանս դնեմ, գոնե արձանով գիշեն ինձ, ամեն։ Իր փառքի կոթողը, իր անունը բարձրացնելու համար օրավ դրա համար անունը գցես։ Նույնը հիշեք, Սավուհներ արձան կաղնեցրե, նրան էլ իր փառքի արձանը կաղնեցնելու համար սպանել տվեց Աստված։ Բարկացավ, որտեղ այս բոլոր կոթող կաղնեցրողները նախ կրապաշտներ են, յետքի իրենց անձն են կուրտ սարքում, ամեն։ Ու ասու առաջին դա գարշելի է, ինչ որ իմ նկարը շինեք, արձան շինեք, իմ գնալուց հետո դնեք երկրպագեք, կամ ես քանի ներկա եմ, շինեմ արձանս դնեմ եկեղեցում, ասեմ իմ ննջելուց հետո կերկրպագեք, դա ամենամեծ պղծությունն է, ամեն։ Տերը փառավորվի։ Նորից կարդամ 18-ը. Եվ Աբիսողոմը իր թագավորությունը առել էր, իրեն համար մի արձաներ կանգնեցրել թագավորի հովիտումը, որովհետև ասում էր, թե որդի չունեմ, բայց ուներ որդի, երեք հատ որդի ուներ, որդի չունեմ, որ իմ անունը հիշե, և իր անունը դրել էր այն արձանին, տեսեք իր անունը, և նրան ասում էին Աբիսողոմի կոթող մինչև այսօր։ Հիշեք, որ Գեդեոնն էլ իր անունը շահելու համար իր անունը հավելցրեց Տիրոջ բանի մեջ, Տիրոջ և Գեդեոնի սուրը, այդից էլավ Գեդեոնի ոռոգայթը և սայթակումը։ Տերը չէր ասա Տիրոջ և Գեդեոնի սուրը, ամեն։ Տերը ինչ պատվիրել էր, Գեդեոն ջան, թո այդպես անեիր, քո անունը հաստատ չէր ասա։ Բարզա, տեսեք, միշտ իրենց անվան փառքի մար են էս կրապաշտական բաներն անում, գոնե որ 50-50 փառավորվեն, կամ 70-30, կամ գոնե 95-5, Աստված չի թողի 1% անգամ իր փառքը գողանաս։ Այդ դրա համար են միշտ կործանվե այդ թագավորները, որոնք Տիրոջ փառքը 100%-անոս փառքը թողել են, ընկել են իրենց փառքի թեկուս 5%-ի հետևից, որտեղ 5-ը մի տարի հետո 25-30 կդառնա, ամեն։ Մենք ագահ ենք փառասիրության։ 19-խոսք. Եվ Սադովկի որդի Ախիմաասն ասաց. «Թող վազեմ և թագավորին ավետիք տամ, որովհետև Տերը նրան իրավունք արավ իր թշնամիների ձեռքիցը»։ Տեսեք Հովաբի շահամոլ բնությունը։ Հովաբն ասաց նրան, «Դե ինչ հովիվ նա, այն ուզում է դարձնի իր հոտը»։ Շահամոլ. «Դու այսօր ավետիքի մար չես, այլ մի ուրիշ օր ավետիք կտանես»։ Ինչի մար, որտեվ էտի թագավորը հնարավոր է քեզից, քեզանից նեղանա, հաշկից ելնես, էլի թագավորի, որտեվ ինքը ասել էր, որ թուշ չսպանես, բայց սպանել եմ, դու մի գնա, էլ ես էլ իրան մոտիկ մարդ էր, ուրիշ օր կտանես»։ Հովաբն ասաց նրան, «Դու այսօր ավետիքի մարդ չես, այլ մի ուրիշ օր ավետիք կտանես, և այսօր ավետիք պիտի չտանես, որովհետև թագավորի որդին մեռած է»։ Դե ինքը հասկանում էր, որ սխալ բանը օրը։ Եվ Հովաբն ասաց Քուսին, «Գնա պատմիր թագավորին, ինչ որ տեսար»։ Եվ Քուսին երկրպագություն արավ Հովաբին և վազեց։ Եվ Սադովկի որդի Ախիմաասը շարունակեց և ասաց Հովաբին, «Ինչևից է, թող ես էլ վազեմ Քուսիի հետևից»։ Եվ Հովաբը ասաց, «Դու ինչու համար պիտի վազես, որդի, որ այս քեզ համար օգուտ բերող ավետիք չէ»։ Դե շահամոլա, ինչ որից է, ինչևից է, էլի ասում է, թող վազեմ, օգուտ կբերա, թե չէ, նողդը ես գտնում եմ լավ լուրա, թող էտա մոսեմ թագավորին։ Եվ նա ասեց, «Վազիր»։ Եվ Ախիմաասը վազեց դաշտի ճանապարովը, կարճ ճանապար կար էլի, և անցավ Քուսիից առաջ, և Դավիթը նստել էր երկու դռների մեջտեղը,
Եվ դետը գնաց դեպի դռան կտուրը, դեպի պարիսպը, եւ իր աչքերը բարձրացրեց եւ տեսավ, որ ահա մի մարդ է վազում, մենակ, մինակա, բայց արեք մենակ։ Եվ դետը կանչեց եւ իմացրեց թագավորին։ Եվ թագավորն ասաց, եթե նա մենակ է, ուրեմն ավետիք կա նրա բերանումը։ Եվ նա քանի գալիս էր, մոտենում էր։ Եվ դետը մի ուրիշ մարդ տեսավ վազելիս, եւ դետը կանչեց դռնապանին եւ ասաց. Ահա մի մարդ վազում է մենակ, եւ թագավորը ասաց, նա էլ է ավետավոր։ Եվ դետը ասաց, ես տեսնում եմ առաջինի վազելը իբրև Սադովկի որդի Աքիմասի վազելը։ Եվ թագավորն ասաց, դա բարի մարդ է եւ բարի լուրի համար է գալիս։ Եվ Աքիմասը կանչեց եւ ասաց թագավորին, խաղաղություն եւ երեսի վրա երկրպագես թագավորին մինչեւ գետինը։ Եվ ասաց, օրդնյալ է քո Տեր Աստվածը, որ արգելեց իմ Տեր թագավորի վրա իրես ձեռքը բարձրացնող մարդկանցը։ Եվ թագավորն ասաց, Աբիսողոմ պատանին ողջ է։ Եվ Աքիմասը ասաց, ես միայն այն մեծ բազմությունը տեսա, երբ որ ովաբ ուղարկեց թագավորի ծառային և ինձ քո ծառային, բայց չիմացա, թե ինչ էր։ Եվ թագավորն ասաց, դարձիր, այսպես կագնիր։ Եվ նա դարձավ, կագնեց, և ահա քուսին եկավ և ասաց քուսին, իմ Տեր թագավորին ավետիք, որովհետև Տերը այսօր քեզ իրավունք արավ բոլոր քեզ վրա վեր կենողների ձեռքիցը։ Եվ թագավորն ասաց քուսին, Աբիսողոմ պատանին ողջ է։ Եվ քուսին ասաց, այդ պատանին ման դառնան իմ Տեր թագավորի թշնամիները, մի խոսքով հասկացրեց, որ բնաջնջել են, էլի։ Այդ պատանին ման դառնան իմ Տեր թագավորի թշնամիները եւ բոլոր չարիքի համար քեզ վրա վեր կենողները։ Եվ թագավորը խրովեցավ եւ վեր գնաց դռան վերնատունը եւ լաց եղավ եւ այսպես էր ասում գնալով. Որդիս Աբիսողոմ, որդիս Աբիսողոմ, երանի թե ես մեռնեի քեզ տեղ, ով Աբիսողոմ, որդիս։ Տեսեք, Դավիթը հա մի անից ճիշտ էր, բայց նաև այդ իր սուքը պետք է իր մեջը պահեր։ Ասեն, իրոք ճիշտ է, մեռավ, կորուս գնա, բայց արժանի էր դրան, զորտիշ մեղք ունի, որ թողեր զորքը գար Դավիթին սպաներ, ճիշտ նետի կլներ։ Իրա մի բանը չափից ավել էր, ըստ է օրինակ, նախ պտի մարդը տես չափից ավել խշմտանք չունենա, հանցավորա պատիժը կերել, ամեն։ Իսկ որ ինքը մի տեղ էլ սկում է, թո իր մեջը պահի, որ ինքը սխալ սկավոր չհանդիսանա և ժողովուրդը գնացելա կյանքա դրե, պրկելա ապստանների, անարակի, դայիժների, ճիրաններից, նստե դայիչ իման ողպումա։ Հա ես ասկանում եմ Դավիթի սիրտը, որ նա ողմեր, որ նա կորավ, թե էտի ներսը ողպար, ամեն, ու իրան մեղադրեր, որ իրա պորնկության պաճառով էլա, ոչ թե զորքին կամ հովաբին կամ մնացած սպառապետներին, ամեն։ Ուրեմն Դավիթն էլ ունի իր թերությունը, բանկա շատ թերի էր, բանկա շատ մեծ էր մոտը, ամեն։ Մենք ես բաները տեստելով դասեր քաղենք, ամեն բանը բալանսի բերենք, եթե մենք զղջում ենք էլ, եթե դա իրականից բոլորի համար տհաճ զղջում է, անընդունելի զղջում է, սխալ է, հանցավորը պատիժը պետք է կրի, ամեն։ Մարդասպան հրեշա, ինքն ասում էր թե Թամարին, որ պղծեց Ամնոնը, դու ճշմարի դաչարի, բայց իրա եղբորը սպանես, թեկուս եղբայրը արժանի էր սպանելու, բայց դատավոր գոյություն ուներ, ամեն, թագավոր գոյություն ուներ, իրավունք չուներ ելնելու, իրա վրեժը իրա ձեռքով լուծեր, ամեն։ Ամեն դեպքում Դավիթ ուներ համ լավ կոմեր, համ թերի կոմեր, մի բանը սերը շատ էր, բայց ճշմարիտ դատանելու նախանձախնդրությունն էլ շատ քիչ էր, ամեն, և դա բերեց հասցրեց Դավիթին այսօրվան, ամեն։ Այսքանով ավարտեցինք երկրորդ թագավորած 18-րդ գլուխը, ամեն։ 19-րդ գլուխ, Հուդայի ցեղը Դավիթին ետ են բերում իբրև թագավոր,
նրա թագավորական ներողամտությունը և երախտագիտությունը, 19 գլուխ։ Եհովաբին պատմեցին, թե ահա թագավորը լաց է լինում և Աբիսողոմի վրա սուք է անում, և աղթություն են այն օրը սուքի դարձավ բոլոր ժողովրդի առաջին։ Տեսեք, ժողովուրդը աղթ է, փոխանակուրխնը վախենում է, չէ՞, հա ի՞նչ անեն քո տղենա, թո նորմալ դաստիարակ է իր, ամեն։ Կոպչունի, եթե անցավոր է, քարո առաջինը դու պետք է գլխին, տոս էլ մատել, ասես Տերը օրտից, էսի պարգևատրես, որ գնացին այդ ապստամբին վերացրին, շատ ժողովուրդի չսպանեց, ամեն, ու շատերին չպղծեց ու բռնաբարեց։ Եվ հաղթության այն, եւ հաղթությունը այն օրը սուքի դարձավ բոլոր ժողովրդի առաջին, որովհետև ժողովուրդը այն օրը լսել էր, որ ասում էին, թե թագավորը տրտմել է իր որդի մասին, և այն օրը զորքը գողի պես էր մտնում քաղաքը, ինչպես որ գողի պես քաղաք կմտնեն պատերազմում փախած ամոթար զորքը։ Դե պատկերացրեք, կյանք դնելով գնացել են, թագավորի հրամանը կատարել են, հաղթանակած եկել են, հիմի վախենում են քաղաք մտնեն։ Սխալ էր Դավիթի արածը, մի կոմով որ նայենք։ Ես հասկանում եմ Դավիթի սուքը ինչի համար էր, հոգու փրկությանը մարեր, որ մեռավ գնաց դժող, բայց նաև Դավիթի մեջ կար թերություն, որ իրա մոտիկներն էր տղեն կամ քիփը, հավելի հարազատը, լավ չէր պատժում դրանց մեղքի պատճառով, ու իրա տան ապստամբությունը լավ Ամնոնին չպատժելու պատճառով։ Եվ թագավորը ծածկեց իր երեսը և մեծ ձայնով աղաղակեց թագավորը. Որդիս, Աբիսողոմ, որդիս, որդիս։ Եհովաբը գնաց մտավ թագավորի մոտ սենյակը և ասաց. Դու այսօր ամոթով արիր քո բոլոր ծառաների երեսը։ Տեսեք, թե կուս պաշտոնով ցածրա, բայց սխալա հանդիմանում է, այս տարբերակով ճիշտ է Հովաբ, ասում ես ինչ ես անում, ես էլ զորքի ղեկավարն եմ, բել զորք է կուզ մեր հրամանը կկատարի, ես ինչ ես անում, դու թագավոր ես, բայց սխալ քայլեր ես անում, մի հետ են ծարա և զորքի այդ մարտական հոգին մի կոտրի, էլի ճիշտ էր որպես զորքի ղեկավար Հովաբ ստե, բայց որպես սիրո պակաս դավաճանություն, այդ նենգություն, այդ էլ Հովաբի մեջը շատ կար, Դավիթի մեջ չկար, ամեն։ Հովաբի դեմը իրա թշնամին ներ, հանդերցի ծերը կկտրեր ու կասեր, թե որ քեզ սիրում եմ, գլուխը տեղում կկտրեր։ Դու այսօր ամոթով արիր, ոչ թե դատում եմ, ասենք, ոչ թե փնովում եմ Դավիթին, բայց կար դրական և կար բացասական կոմեր, ես ինչի մարաստ է ցույց տրված, որ մենք դրական կոմեր ընդունենք, բացասական կոմերը մերժենք և չանենք ու Դավիթի օրը չհայտնվենք, ամեն։ Դու այսօր ամոթով արիր քո բոլոր ծառաների երեսը, որ քո անձը և քո որդկանց և աղջկերանց անձը և քո կանանց անձը և քո հարճերի անձը այսօր ազատեցին, որ դրանց էլ չպղծեց ու սպանեց Աբիսողոմը։ Դու սիրում ես քեզ ատողներին և ատում ես քեզ սիրողներին, ալելույա, որովհետև այսօր իմացիր, դու այսօր իմացրիր, որ քո համար ոչինչ են իշխանները և ծառաները, որովհետև ես այսօր հասկացա, որ այսօր Աբիսողոմը կենթանի լիներ և մենք այսօր ամենքս մեռած լինեինք, այն ժամանակ հաջողը լիներ այս քո աչքին, և արդ վեր կաց դուրս եկ և քաղցրությամբ խոսիր ծառաներիդ հետ, որովհետև երդում եմ անում Տերովը, թե ես էլ Հովաբի չափից ավել լկտիությունն էլի, արդեն վաղ ծնում է թագավորին, ինքը իրավունք չուներ այս ձև խոսեր թագավորի հետ, այսի էր էլի Հովաբի այդ չափից ավել անգրագիտությունը, որովհետև երդում եմ անում Տերովը, որ եթե դուրս չգաս այս գիշեր քեզ մոտ մարդ չի մնալ, թեկուզ նա կարար հանդիմաներ թագավորին, բայց ոչ էս տոնով էլի, որտե ինչ եմ անելու գլխիդ, ուրեմն ինքը իր մտքի մեջ ունակ էր, մտածում էր, որ կարա անգամ թագավորին սպանի ու թագավորի դեմը դավեր լարի, տեսեք, վստահ էր, հզոր ուժ ուներ, զորքիրեն լսում էր,
Եթե ոչ ասես չարտահայտվի, կարա համոզա, ասես չի կարելի, դու զորքի մարտունակությունը գցում ես, թագավոր ջան։ Հա, գիտեմ, սուքդ մեծ է, գիտեմ, դու ուզում էիր գոնե, որ Աբիսողոմը զղջար փրկություն գտնեն, բայց հիմի պատերազմում է ամեն բանը մեր ուզածով չի լինում, ամեն այս ձևի կարար հինքը թագավորի սիրտը շահեր։ Եվ արդ վեր կաց դուրս եկ և քաղցրությամբ խոսիր ծառաներիդ հետ, որովհետև երդում եմ անում Տերովը, որ եթե դուրս չգաս, այս գիշեր քեզ մոտ մարդ չի մնալ։ Դե սաղ ժողովուրդ ընձի են լսում, էս էր ասում։ Եվ այս քեզ համար ավելի չար կլինի, քան թե այն ամեն չարիքները, որ քեզ վրա եկել են քո մանկությունից մինչև հիմա։ Քեսեր մի խոսքով դու չես ճանաչում, ես ինչ կարամ անեմ, էս էր գալիս, կարողա եւ վախծնում էր, բայց նա պտի էս ձևի չարտահայտվեր իրատեր թագավորի հանդեպ, հասկնալով, որ սեքի մեջ է կողմնատել սխալ բան անի։ Դավիթին ես չեմ արդարացնում, Դավիթին էլ ուներ բծեր, սխալ դատողություններ, բայց այս ձևի ինքը ինչ է լիներ, իր թագավորի ղեկավարի հետ պետք չխոսեր, որտեղ նա աստողությալն էր։ Եվ թագավոր, ես չեմ ասում չանդիմաներ, թո անդիմաներ, թո եթե նստեր խորհրդականներ վեկալեր, եթին ամոզին բացատրին, որ սխալա Դավիթ ջան քո արած, ամեն, բայց ոչ իր անձով այս ձևի վախացնելով թագավորին սպառնալով։ Եվ թագավորը վեր կացավ և նստեց դռանը, և բոլոր ժողովրդին իմացրին, ասելով, ահա թագավորը նստել է դռանը, և բոլոր ժողովուրդը եկավ թագավորի առաջը, իսկ Իսրայելը փախել էր ամեն մարդ իր վերանը։ Եվ Իսրայելի ամեն ցեղերում բոլոր ժողովուրդը վիճում էին և ասում, թագավորը մեզ փրկեց մեր թշնամիների ձեռքից է, և նա ազատեց մեզ փրշտացիների ձեռքից է, և հիմա փախել է երկրիցը Աբիսողոմի պատճառով։ Տեսեք, ապստամ գլուխը, որ մեռավ, նոր հոտը ինքսինքնին եկավ, հիշումա, թե Դավիթ նովա ինչ արե այդ պետության ու այդ Իսրայել ազգի համար, բայց քանի Աբիսողոմի իրանցը դուխ էր տվե, մոռացել էին Դավթի արազները, ամեն։ Չէ՞ որ Դավիթի շնորհիվ էր այդ երկիրը կանգուն մնաց է, խո հա միած սայթակելա, կարելի է տենց ոտնձգություն անեն Դավիթի դեմ։ Իսկ Աբիսողոմը, որին մենք օծեցինք մեզ վրա, մեռավ պատերազմում, և հիմա ինչու համար եք լուր կացել թագավորին ետ բերելուց։ Եվ Դավիթ թագավորը, տեստը թերյա, թագավորը մարդ ուղարկեց, ստե գրված է, և Դավիթ թագավորը ուղարկեց, և Դավիթ թագավորը մարդ ուղարկեց ուղեկ Սադովկ և Աբիաթար քահանաների մոտ և ասաց, խոսեցեք Ուդայի ծերերի հետ, ասելով, ինչու համար դուք վերջինը լինեք թագավորը իր տունը ետ բերելումը, և բոլոր Իսրայելի խոսքը, էլի տպագրական թերությունա, հասել էր թագավորին իր տանը, հիմա կարդում եմ ուղիղը, և բոլոր Իսրայելի խոսքը հասել էր թագավորին իրեն իր տունը ետ բերելու համար, ամեն, հասել էր, որ Իսրայելն ուզում է գա հորդանարով անսկաստի ետ բերի, նորից կարդամ, որ գրեք էլի, և բոլոր Իսրայելի խոսքը, գրեք, հասել էր թագավորին իրեն իր տունը ետ բերելու համար։ Դուք իմ եղբայրներն եք, իմ ոսկորն ու մարմինն եք դուք, և ինչու համար դուք վերջինը լինեք թագավորը ետ բերելումը, և ամեսային ասեցեք, եսի Հովաբի մորքուրի տղեն էր, տեսեք այս տու մարասպանում մորաքրոջ տղին, ուշադիր, և ամեսային ասեցեք, տեսեք, թե Հովաբը ստե վախծնում ա, ինքը չի կարում մի բան խոսի, բայց որոշում ա, որ սենց ապստամբ իրեն հակառակվող ղեկավարին են էլ պաշտպանության նախարար կոպիտ ասաց, պտի չունենա, պտի փոխվի, տեսեք, և ամեսային ասեցեք, եսի Հովաբի մորքուրի մորաքրոջ տղաներ Շաուրայի քույր Աբիգիայի որդին, և ամեսային ասեցեք, միթե դու իմ ոսկորը ու մարմինը չես, տեսեք, իմ քրոջ տղեն ես դու, Աստված ինձ այսպես անե և էլ ավելացնե, թե որ դու իմ առաջին ամեն ժամանակ զորագլուխ չլինես Հովաբի փոխարեն,
Այս Հովաբին տեղեկացրին, զուրտեղը սպանեց մորքուրի տղին։ Եվ դարձրեց բոլոր Հուդայի մարդկանց սիրտը մեկ մարդի սրտի պես, եւ նրանք պատգամավորներ ուղարկեցին թագավորի մոտ, թե ետ դարձիր դու եւ քո բոլոր ծառաները։ Եվ թագավորը ետ դարավ եւ եկավ մինչեւ Հորդանան, եւ Հուդան եկավ մինչեւ Գաղգաղա, որ թագավորին դիմավոր է, եւ Հորդանանովը անցկացնեն թագավորին։ Եվ բավուրի մացի Գերայի որդի Բենյամինյան Սեմեին շուտով եկավ, իջավ Հուդայի մարդկանց հետ Դավիթ թագավորին դիմավորելու։ Տեսեք մարդու բնությունը։ Թագավորն ընկեր էր, քարերը գլխին տալու մոնիցում էր։ Թագավորը նորից տեսան, ապստամբը մեռավ, իր մտածածները սխալ էր, նորից եկավ, քծնվում էլի, քսվում, խոնարհվում, կեղծ գործեր անում։ Այդ Դավիթի թերությունն էր, որ էսեսներին նորից ներում էր, թոներեր, թեկուզ ներեց, ցույց տվեց ներել եմ, բայց ներփորեն Սողոմոնին հրաման տվեց, որ ես ընդ ապստամբներին, կեղծավորներին մոքրես, թեև ես չեմ արե, ամեն։ Ուրեմն ինքը ուզեցե, բայց չի կարողացե, բայց Սողոմոնին պատվիրեց, որ իմ թերությունը դու շտկես, ամեն։ Եվ բավուրի մացի Գերայի որդի Բենյամինյան Սեմեին շուտով եկավ, իջավ Հուդայի մարդկանց հետ Դավիթ թագավորին դիմավորելու։ Եվ նրա հետ 1000 մարդ կար Բենյամինից, նաև Սավուղի տան ծառա, Սիբան եւ նրա 15 որդիները եւ 20 ծառաները նրա հետ եկան եւ հասան Հորդանան թագավորի առաջ, էսել Սավուղի տոհմից գալացողներն էին էլի։ Եվ մի նավակ անցավ թագավորի տունը անցկացնելու եւ նրա աչքին հաճո երևցածը անելու համար։ Եվ Գերայի որդի Սեմեին վայր ընկավ թագավորի առաջը, երբ նա անցնում էր Հորդանանովը, եւ ասաց թագավորին. «Իմ տերը հանցանք չհամարե ինձ, եւ մի հիշիր, որ ծառատ անօրինեություն գործեց այն օրը»։ Ներեց է Դավիթը, բայց սխալա, որ ներում եւ անպատիժաթողում, ամեն։ Այդ ձևի հանցանք գործողին էլի։ Ծառայի տանօրինեություն, եւ մի հիշիր, որ ծառատ է Սեմեին, անօրինեություն գործեց այն օրը, որ իմ տեր թագավորը դուրս էր եկել Երուսաղեմից. թագավորը իր սրտումը չդնե այն, որովհետև ծառատ գիտե, որ ես հանցանք եմ գործել, եւ ահա այսօր առաջինը ես եկել եմ, զղջում եմ էլի Հովսեփի բոլոր տանից, դե Բենյամինը Հովսեփի բաներ, ախպեներ, չէ, Հովսեփի բոլոր տանիցը իմ տեր թագավորին դիմավորելու իջնելով։ Հիմա տեսեք, մի կոմից ա ներեց, բայց այդ տեսակ մեղավորին պետք է պատիժ տար, գոնե ասում ա Տեր Եհովա, դու ամեն անօրինություն անցանգներով ես, բայց մեղավորի պատիժը դու չես արգելում, պետք է պատժվեր ինքը։ Բայց Դավիթը թողեց էսի Սողոմոնի հետագայի վրա, այդ օր ասավ պատժելու, մարդ սպանելու օր չի։ Եվ Շաուրայի որդի Աբեսան պատասխանեց եւ ասաց. «Միթե սրա փոխարեն պիտի, չպիտի մեռնե Սեմեին, որ տիրոջ օծյալին անից էստե եսիկը իրար եկավ»։ Դա երիտասարդ էր, քրոջ տղեն էր, բայց դա ավելի շատ իրանք իրանց ծմարին, իրանք էլին Դավիթի հետ անարգվեստը, չէ, Դավիթի կողտեին, որ անիծում էր ու հայոյում եւ քարերը գլխներին տալիս։ Դե ինչ ասեմ, Շաուրայի որդի Աբեսան պատասխանեց եւ ասաց. «Միթե սրա փոխարեն չի պիտի մեռնե Սեմեին, չպիտի մեռնե Սեմեին, որ տիրոջ օծյալին անիծեց»։ Եվ Դավիթն ասաց. «Դուք ինչ ունիք ինձ հետ, ով Շաուրայի որդիք, որ այսօր ինձ համար ոսոխ եք դառնում, ինչ գործ ունեք, թողեք ես եմ որոշում, ինձ անարգե, ես ներում եմ, դուք ով եք, ես փառք եմ տալու մասում, որ ես ես պրծեին պղծության և սպանությունների պատճառով, ամեն, ես դելը դրանից ավելին ինի արժանի, լավալը չսպանեց Սեմեին, ամեն»։ Ինգետի հասկանում էր, որ իր մեղքի պատիժի պատճառով Սեմեին չարաց է, բայց նաև Սեմեին իրավունք չուներ այդպես անելու, ամեն։ Դրա համար ներեց, դու, բայց Հովաբը կամ խոսքի Աբեսան ինչ գիտեին, ինչ էր կատարվել, ինչի համար էր ներում, ամեն։
Եվ Դավիթն ասաց. Դուք ինչ ունիք ինձ հետ, ով Շաուլի որդիք, որ այսօր ինձ համար ոսոխ եք դառնում։ Միթե այսօր մարդ մեռնե Իսրայելի մեջ, որովհետև չգիտեմ, որ ես այսօր թագավոր եմ Իսրայելի վրա։ Հավատացիք, թագավոր եմ, բայց չի երևում, ամենը ղեկավար են իրանցը կարծում, ամեն, այս իր թուլությունն էր։ Եվ թագավորը ասաց Սեմեին. Պիտի չմեռնես, եւ թագավորը նրան երդում արավ. Տե, ստենք ասավ չմեռնես, բայց Սողոմոնին ննջելու ժամանակ ինքը զգաց, որ այդպես ապստամբը պետք է չմնա հոտի մեջ, ամեն, թե Հովաբին, թե Սեմեի համար ասավ չթողես իրանց ալևորած մազերով գերեզման մտնեն, դու իմ աստուն մարդ ես, մի հատ կեղտ, մի հատ մեղ էլի կոնեն ես ապստամները, որ կոնեն իրանց արծերը, իմ նման չլուծես, արդեն խիստ լուծես։ Եվ Սավուղի որդի Մեմփիփոստեն, էսի Սավուղի թորն ալնում, Հովնաթանի որդին ալնում, բայց Սավուղի սերունդա կոչում։ Եվ Սավուղի որդի Մեմփիփոստեն իջավ թագավորին դիմավորելու, առանց իր ոտքերը պատրաստելու և առանց իր մորուքը շինելու, տեսեք, որ մորուքը շինում մշակում էին, բայց իմալ Դավիթը գնացել էր ձեր չեր տվել, սկի մեջ էր էլ է, բայց Սիբան բամբասեր էր, ամեն, սուտ էր ասել, և Դավիթի թերությունը, Դավիթ էլ էդ ստի վրա հիմնվելով, սխալ հրաման էր տվել, տեսեք ստե ինչ ասում, Մեմփիփոստեն իջավ թագավորին դիմավորելու, առանց իր ոտքերը պատրաստելու և առանց իր մորուքը շինելու, և իր հանդերձները չեր լվացել այն նորից հետ, որ թագավորը գնացել էր մինչև այն օրը, որ եկավ խաղությամբ, տես սկում էր, բայց Սիբան բամբասել էր, և եղավ, երբ որ եկավ Երուսաղեմ թագավորին դիմավորելու, այն ժամանակ թագավորը ասաց նրան. Ինչու համար չեկար ինձ հետ, Մեմփիփոստ, ես դու գումա էլի լտենա իրոք ճիշտ ասե, Սիբան։ Եվ նա ասաց, ով իմ տեր թագավոր, ծառա ասեց Սիբան, ինձ խաբեց, տեսեք դիտավորյալ չի տարե, որովհետև ծառատ ասաց, ինձ համար համետեմ էշը և վրան հեծնեմ ու գնամ թագավորի հետ, որովհետև ծառատ կաղ է, իսկ նա այդ Սիբան բամբասել է քո ծառայիցը իմ տեր թագավորին, բայց իմ տեր թագավորը աստծո հրեշտակի պես է, էլի իմաստուն է, կասկնա, սրտեր քննող է, բայց իմ տեր թագավորը աստծո հրեշտակի պես է, ուրեմն արա ինչ որ հաճելի է քո աչքին, բայց այդպես չէ էլի ոնց ներկայացրա Սիբան, թե ես թողել եմ որաբիսով, մնացել եմ որաբիսողումին միանա, որովհետև իմ հոր բոլոր տունը մի ուրիշ բան չէին բացի մահի արժանի լինելուց իմ տեր թագավորին համար, սակայն ծառայիդ քո սեղանի ուտողների հետ դրիր, որսկի դրա կիսիք ես արժանիքը չունեի, ոնց մոռանամ ասում էտի, և ես այլևս ինչ իրավունք ունեմ, որ միուս անգամ աղաղակեմ դեպի թագավորը, և թագավորը ասաց նրան, էլ ինչու ես խոսում այդ խոսքերը, հասկացա էլի քեզի, ասել եմ դու և Սիբան բաժանեցեք արտը, բայց արտեր էլի, բայց տեսեք ինչքան աշխատիրներ Մեմփիփոստեն, և Մեմփիփոստեն ասաց թագավորին, թող նրա բոլորն էլ առնե իմ տեր թագավորը խաղությամբ իր տունը գալուց հետո, մի խոսքով իմ ինչին ապետ, թագավոր ջան, դու սող ողջ ու առողջ, ասի քո թագավորությանը յետար, ինձի ոչ մի բան էլ պետ չի, բոլորն էլ թո իրան լինի, այդ տեսեք ինչքան նախանձախնդիր եղբայրներ կան, որ բամբասվում են և հովիվներ առանց ստուգելու չարանում ու դատեր են վարում, ամեն, դա սխալը, անպայման երկու կոմը ստուգեք, նոր վերջնական դադվարեք, որ ասվելոսի օրը չընկնեք, չէ կնիքը տվեց ամանին, ասա բնաջնջա այդ ցեղին, բայց չգիտա ով անգամ իրա կողակիստ այդ ցեղից, դրա համար բանը միշտ քննեք միակողմանի որոշում կայացրողը ստախոսա դառնում և սուտ դատարող, ամեն։ Եվ գալադացի Բերզելին իջավ Ռովգելիմից և անցավ թագավորի հետ Հորդանանովը, և նրան Հորդանանովը, որ նրան Հորդանանովը ճանապարհ դնե, և Բերզելին շատ ծեր էր 80 տարեկան, և նա կերակրեց թագավորին, քանի որ նա մանայիմի մեջ էր
Kenum, tesek geti en komin mişt opahovel amen inchov. Vor iz Davida tesek da cher moranum, eli Iran mi chopov oknorin uzmer geranov okner. Vorovetev na mi shat mets marter. Yev takavor asats Berzelin. Du yek intset yev yes kes kkerakrem intset Yerusalemum. Yev Berzelin asats takavorin. Vor kan en im kyanqi tarineri orere, vor yes takavori het վեր կենամ գնամ Երուսաղեմ։ Ես այսօր 80 տարեկան մարդ եմ, միթե կարող եմ լավը վատից ջոկել, ծերացել եմ, էլի իմ տան մեջ ավելի լավա, կամ ծառատ կերածիս խմածիս համը կառնեմ, իսկի համը չեմ առնում, ինչ եմ ուտում, կամ էլ կլսեմ երկիշների և երջույների ձայնը, և էլ ինչու համար ծառատ իմ տեր թագավորին բեր դառնա, թե Սա գամին չանեմ, էլի դա Երուսաղեմը երևի ավելի ճոխ տարածք էր։ 36-ը, մի քիչ անց կենամ ծառատ հորդանանովը թագավորի հետ, և ինչու համար թագավորը ինձ մի այսպիսի մեծ վարս գատության, էլի ասմա կարճ ժամանակ եմ մնացե ինձի, ինչու մի կարճ ժամանակ իմար գամ ու բեր դառնամ, նորից մեռնեմ, ետ բերես թավես, չարժի էլի, իսկի իմ կերածի համու հոտը ես չեմ զգում, ծառատ ետ դառնամ ու մեռնեմ իմ քաղաքումը, իմ հոր ու իմ մոր գերեզմանումը, թե ես եթամ ընդեո իշկան կոպրեմ, կոպրեմ, թո մեռնեմ իմ հոր ու մոր գերեզմանումը թաղեն, ահա թող քամամը իրա որդինա, որ երիտասարդ է, էլի գոնենի գգա այդ աճույքների տոն ամեն ինչը կվայելի համու հոտ կառնի, ահա թող քամամը ծառատ անցնե իմ տեր թագավորի հետ, և նրան արա ինչ որ բարի է քո աչքին, ու ծերերը իրաց ծերության ժամանակին իրաց ծննդավայրից, իրաց տներից ուրիշտեղ չեն ուզում մնան, էլ ոչ հաճույք են փնտրում, ոչ մի բան, իրանք իրանց հանգիստը գտնում են իրենց հայրենի տներում, ամեն։ Եվ թագավորն ասաց, թող քամամը անցնե ինձ հետ, և ես կանեմ նրան ինչ որ բարի է քո աչքին, և ամեն ինչ որ դու ինձանից ուզես կանեմ քեզ, կանեմ նրան, էլի քո որդուն, քո խաթեր։ Եվ բոլոր ժողովուրդը անցավ օրդանանովը, և թագավորն էլ անցավ, և թագավորը համբուրեց Բերզելին և օրհնեց նրան, և նա ետ դառավ իր տեղը, դեմ այդ նեղության մեջ մեծ ձևի օգնել էր Դավիթի զորքին, հետի մեն մարդ չի անի, հասկանում ես, հաստատուն մնա ու օգնի, թե մեռնի թագավորը, թե հաղթի թագավորը, հետի քիչ մարդիկ են նեղության մեջ կողնում Դավիթի կողքին, իսկ իրա հարազատ խորհրդականները չկողնան և չպաշտպանեցին, որ գիշերցերեք կերե խմել էին Դավիթի սեղաններից և ֆինանսական էլ օգնություն էին ստացել։ 40-ը, և թագավորը անցավ գաղգաղա, և քամամը անցավ նրա հետ, էսի Բերզելի որդին էր քամամը, և Հուդայի բոլոր ժողովուրդը անցկացրեց թագավորին, նույնպես և Իսրայելի կես ժողովուրդը, և ահա ամեն իսրայելացի մարդիկը գալիս էին թագավորի մոտ և ասում էին թագավորին, ինչու համար քեզ մեր հուդայան եղբայրները գողացան, էլի իրանք շուտ եկան, մենք էինք որոշե, գողացան և թագավորին ու նրա տունը անցկացրին հորդանանովը, և Դավիթի ամեն մարդիկը իրեն հետ։ Մի ժամանակ էլիք ուզում եք սպանի, գտեսեք մարդկանց երես փոխան վիճակը, և ամեն մի հուդայան պատասխանում էր իսրայելացին, թե թագավոր ինձ ավելի մոտ է, և դու ինչու համար ես այդպես բարկանում այս բանի մասին, մեր հարազատնա, մեր ցեղնա, մեր թագավորն էլ է սկզբից, դու ինչ ես նեղում, լավը որ դու ես եկել, կեղծավոր խոսքեր, էլի մի քանի ժամ առաջ, մի օր առաջ ուզում էին սպանեին Դավիթին մի հատ ապստամբի պատճառով, ապստամբը մեռավ այ երես փոխան երգերեսանի, բայց հուդայանները մնացին Դավիթի հետ, և ամեն մի հուդայան պատասխանում էր իսրայելացին, թե թագավոր ինձ ավելի մոտ է, և դու ինչու համար ես այդպես բարկանում այս բանի մասին, միթե հարցա տալում, չեք նեղվում, միթե մենք թագավորիցը կերակրով կերակրվեցան, կամ նա մեզ ընծաներ ընծայեց, ասենք եկան խումչենք եկե մեր փորի կերակուրի շայի կամ որևէ նվերի համար, մեր թագավորն է եկերենք, որ անցկացնենք, ամեն։
Եվ իսրայելացին պատասխանում էր Հուդայանին. Ես թագավորի վրա 10 բաժին ունեմ, և ես ավելի մոտ եմ Դավիթին, քան թե դու։ Սա ինչ ա խորհրդանշում, որ երբ թագավորն ընկավ, կեղծավորները թռնում են, երբ թագավորը վերբարձացավ, կեղծավորները գալիս ու շուրջը պատում են։ Բայց իսկական թագավորը նեղին իր կողքը կողնողներին ա միշտ վստահում, փորձության մեջ ով ավատարիմ ա մնում, նրան ավելի տեղ պետք է ոչ թե կեղծավոր լեզվով խոսողներին, ամեն։ Եվ իսրայելացին պատասխանում էր Հուդայանին. Ես թագավորի վրա 10 բաժին ունեմ, և ես ավելի մոտ եմ Դավիթին, քան թե դու։ Մոտը փորձության ժամանակ ա մոտ լինում, ոչ թե երեխումի ժամանակ։ Եվ ինչու համար ինձ անարգեցիր, և առաջինը իմ խոսքը չեղավ իմ թագավորին անց կացնելումը, և հետո Հուդայանի խոսքը իսրայելացի խոսքիցը ավելի խիստ էր լինում, դա կեղծավոր զրույցներ, որ օգուտ չունի, իմի ով կանցկացնի, բայց բնեղության ժամանակ իսրայելացի դու որտեղ էիր, երբ Աբիսողոմը սուտ խոստումներ էր տվեք ես, ամեն։ Չէ՞ որ Հուդայանները կագնան Դավիթի կողքին, և անգամ հեթանոսները, որ քեզնից հավատարիմ ետին դուս եկավ, ամեն։ Թող Տերը փառավորվի։ Այսքանով ավարտեցինք երկրորդ թագավորած 15-րդ գլուխը և մեր այսօրվա սերտողությունը։ Մնաք տիրոջ, սիրո ու միաբանության և խաղության մեջ, հավատարիմ մնացեք ձեր սուրբ առաջնորդներին, դավաճանների Աստված չի սիրում, և այո, Դավիթներին կսայթաքեցնի, որպեսզի դավաճանների հոգեբանությունը պարզ երևա բոլորին, ամեն։ Դավիթը խոստ էր, նստեր էր, բոլորի քայլերն էլ նայում էր, հլտետ տեսնում էր, որ Հուդայանները անկեղծ են, բայց չեն զգում, որ կարելի ա գալ տանել, բայց պատերազմի ժամանակ մեջքի պես կագնած էին, ամեն։ Բայց ընդոնք իսրայելացիները, որ կեղծ են, իթանկեսի օնեն, թո թագավորը հասկնա, մենք զղջացել ենք, ամեն։ Դրա համար Դավիթը նամակ ուղարկեց, սուրանդակ ուղարկեց, մարդ ուղարկեց, որ ասավ, ելեք դու կարեք, ամոթա դու, նեղության իմ կողքն եկել է, իմի իրան գան անցկացնեմ, կաչեք էլ պատկերացնում, որ կարելի ա գնալ ու թագավորին ետ բերել, ամեն։ Թող Տերը փառավորվի, իմ խրատը ձեզի, հավատարիմ սուրբ առաջնորդներին, այն մեշկից կագնեք, պահեք, որ թշնամին չխոցի, ապստամբների խոսքերը տեղեկացրեք, որ հոտը շուտ մաքրվի ապստամբներից, իշքան հոտը ապստամբներից, կեղտոտներից մաքրվի, այնքան հոտին Աստված ավելի կօրհնի, ամեն տեսակետով, թե զորությամբ, թե ֆինանսով, թե օրհնություններով։ Մնաք տիրոջ անմարելի սիրո խաղության մեջ, ամեն։